Վանաձորի թիմ ընտրություններում հանրապետականի համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը շարունակում է քարոզար շավը շրջապատված մեծաթիվ համախոհներով։ Այս անգամ հանդիպումները սկսվում են դիմաց թաղամասում։ Ջրմուղի աշխատակիցների հետ Մամիկոն Ասլանյանը նախ քննարկում է նախընտրական ծրագրերը, հետո հետաքրքրվում խնդիրների մասին, որպեսզի առավել հրատապ լուծում պահանջողները ներառվեն անելիքների մեջ։ Այստեղ բնակիչներին հիմնական անհանգստացնող հարցերը լայն շրջանակ ունեն և հիմնականում քաղաքի ենթակառուցվածքների զարգացման հետ են կապված։ Մամիկոն Ասլանյանը հիշեցրեց, գալիս են իրենց հետ բերելով ներդրումներ, որոնք եթե ոչ ամբողջությամբ գոնե մասնակի կլուծեն քաղաքի խնդիրները և որ կարևոր է կբացվեն նոր աշխատատեղեր։ Բացի այս ամենից պետք է ձևավորել քաղաքային մշակույթ, ասում է Ասլանյանը, դրա համար պետք է բացահայտել ու հանրությանը ներկայացնել Վանաձորի այցեքարտը։ Վանաձորը այսօր չունի այն այցեքարտը, որով ներկայանա արտաքին աշխարհին, թեկուզ հենց հանրապետության ներսում։ Այսօր նաև իմ ու թիմակիցներիս առաջնահերթ խնդիրներից մեկը Վանաձոր քաղաքում բարոյահոգեբանական որոշակի նոր քաղաքային մշակույթի մթնոլորտ ձևավորելն է։ Վանաձորը պիտի ունենա ոչ թե կուսակցապետ, այլ պիտի ունենա քաղաքապետ, ու այն քաղաքապետը, որը կլինի յուրաքանչյուր անկուսակցական, կուսակցական, նույնիսկ անտարբեր Վանաձորցու քաղաքապետը։ Ես հակված եմ դրան, ես չեմ կարծում, որ Վանաձորի քաղաքապետը իրեն կարող է թույլ տալ ինչ-որ հակնել մի կուսակցության թիկնոց ու բոլորին նայել կուսակցական պրիզմայով, դա կլինի Վանաձորի վերջը, ասում եմ ձեզ, չի կարելի այսօր առանց այդ էլ բաժան-բաժան եղած մեր հասարակությանը, մանավանդ մեր քաղաքի հասարակությանը տանել նոր բաժանումների, և կարծում եմ, ես ոչ թե ես կարծում եմ, այլ կարծում եմ յուրաքանչյուր ոք այդպես պիտի մտածի, ես իմ անձով եմ ասում, որ ես լինելու եմ ցանկացած Վանաձորցու քաղաքապետը, անկախ նրա քաղաքական, չգիտեմ, կրոնական և այլ պատկանելությունից, իմ մտածելակերպը այդպես։ Մենք մի ընտանիքի պես ունենք մի գաղափար, ունենք մի ընտրություն, ու մեր ընտրությունը Մամիկոն Ասլանյանն է, մեր ընտրությունը հանրապետական կուսակցությունն է, ու վստահ եմ հաստատ ամսի 3-ից հետո նոր էջ բացվելու Վանաձորում ու ավելի լավ ալինելու, քան ծերունի միջև հիմա։ Շատ լավ տպավորություն ունենք։ Մեծ հույսեր ունեմ, որովհետև ինքը աշխատել է էլի բարձր պաշտոնում, ու մենք մոտեցել ենք շատ դրական լիցքերով մեզ ճանապարելա։ Կարծում եմ լավ կլինի։ Շատ մարդկային հարգալից վերաբերվում քաղաքացու Վանաձորցի կնոջ հանդեպ, շատ տպավորված եմ եղել և մտածում եմ, որ ինքը նույնպես որպես քաղաքապետ յուրաքանչյուրի հանդեպ այդպիսին կլինի։ Բոլորին կոչեմ անում, ընտրենք պարոն Ասլանյանին որպես քաղաքապետի թեկնածու, հույսով եմ բոլորս ամսի 2-ին մի ամուր ձևով կընտրենք իրեն։ Հյուրերը շտապում են մեկ այլ հանդիպման, բայց հյուրընկալողները չեն խոնարում պաստառը, որով վերահաստատում են ջերմուղագործները ձեզ հետ են։ Այս վստահությամբ ու օրեցօր ավելի մեծացող պատասխանատվությամբ Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ այցելում է նաև Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ԲԱԿ, որտեղ հյուրերի էին սպասում դասախոսներն ու ուսանողները։ Մամիկոն Ասլանյանը ապագա մասնագետների ու նրանց կրթող և դաստիարակողների հետ խոսեց, ինչպես նախընտրական ծրագրերից, այնպես էլ անդրադարձավ նրանց, ովքեր փորձում են սև քարոզարշավի միջոցով հասնել հաջողության։ Ասլանյանը հիշեցնում է, քաղաքական դաշտը ամայի տարածություն չէ, ուստի և Վանաձորցուն հետաքրքրում են ոչ թե ով ինչ կարող է ասել կուսակցությունների մասին, այլ ով ինչ կարող է խոստանալ և որ կարևոր է անել քաղաքի ու քաղաքացիների համար։ Հաջորդ 5 տարի հետո, որ հանդիպենք, կտեսնենք, որ հետևում կա շատ արված աշխատանք և մենք շատ ավելի բաց ճակատով կհանդիպենք ձեր հետ։ Նորաձև է դարձել մարդիկ, որպիսի կայանան քաղաքական դաշտում, սկսում են թիրախավորել իշխող կուսակցությանը և իրեն ծրագրերը ներկայացնելուց զատ ամեն ինչ անում են, որպիսի կարողանան վարկաբեկեն, կարողանան հայհոյանքների ու լուտանքների միջոցով իրենք կայանան քաղաքական դաշտում, բայց այդ քաղաքական դաշտը ամայի չի, այն քաղաքական ուժը իր մեջ բավական ռեսուրսներ, հնարավորություններ ունի, որպիսի ներսում կատարի այնպիսի փոփոխություններ, որպիսի Վանաձոր քաղաքը արտաքին աշխի համար դառնա գրավիչ, բարետես ու հարմարավետ քաղաք։ Վանաձորը սովոր է բարության, պարզամտության
հյուրասիրության, առատաձեռնության, իսկ Վանաձորցին այդ մշակույթի կրողն է, մենք էլ պիտի մեր բոլոր սերնդակիցներին, մեր ընկերներին, ովքեր մեզ հետ քայլում են, կարողանան պարտադրել նոր խաղի կանոններ քաղաքի կառավարման ոլորտում, հանրության ներգրավվածություն այդ ոլորտում, թափանցիկ աշխատելաոչ։ Տպավորությունը բավականին դրական են, ինքը շատ գիրտ զարգացած կազմակերպած անձնավորություն է։ Շատ տպավորված եմ պարոն Ասլանյանի խոսքով, շատ մեծ հույս ենք կապում իր հետ, ինքը իրոք արտակարգ անձնավորություն է։ Այն ինչը, որ մեր ժողովուրդը ցանկանում է, հաստատ Մամիկոն Ասլանյանը իրականացնի։ Հավատում ենք նրան, որ ինչ ասել է եւ ցանկացած ծրագիր իրականություն կդառնա նրա կողմից։ Բարձր բարեականությամբ օժտված մարդ է։ Առաջինը ազնիվ, երկրորդ ճշտախոս, աշխատասեր, հենց այդպեսին էլ պետք է մեզ մեր քաղաքում ղեկավար լինելու համար։ Իմ կարծիքով նա շատ ազնիվ մարդ է եւ իր խոստումներին տեր կկանգնի, միշտ կլինի երիտասարդների կողք։ Իր մեջ պարտավորություն եմ վերցրել, որ երիտասարդությանը ներգրավեմ քաղաքային տնտեսության համայնքային հիմնարկությունների տարբեր ճյուղերում։ Հանդիպում վանաձորցիների հետ նաև Վանաձորի ծննդատան այստեղ եւս Մամիկոն Ասլանյանը սպասված էր, սպասված էին նաև բազմաթիվ խոստումները, որոնք Վանաձորի նորեջում կյանք կստանան շնորհիվային թիմի, որն ամբողջապես պատրաստ է ստանձնել քաղաքի կառավարման գործը։ Ես այսօր գտնում եմ մի կոլեկտիվի առաջ, որին կարող ենք շնորհակալություն հայտնել եւ մեր առողջության պահպանման համար եւ մեր բալիկների ծնունդների համար, մանավանդ հիմա այդ ծննդաբերական բաժակում ենք գտնվում, եւ նաեւ որպես մարդ, որպես հանրային մարդիկ, որպես սոցիումի անդամներ, դուք նաեւ մտավորականներ եք, լինի հաջորդ հանդիպումը, կուզենայի, որ կայանա նորաբաց բժշկական կենտրոնում, որը իմ ունեցած տեղեկություններով համալրված կլինի նորագույն բոլոր սարքավորումներով, եւ նաեւ մեր ազգաբնակչությունը այլևս խնդիր չի ունենա մի քիչ բարդություն ներկայացնող բժշկական ու առողջապահական խնդիրներով Երևան կամ այլ քաղաքներ այցելելու, որը նաև մեր մարզին ու նաև Վանաձորին կտա նաև այդ առողջապահական կենտրոնի համբավը, հետ կբերի ավելի շուտ, ու նաև մեր քաղաքը ահագին բան ունի վերագտնելու, հետ բերելու։ Ասենք այսօր մարդիկ թատերապև են իրենց համար ընտրել, բայց Վանաձորի թեման մենք չտեսանք, այսօր մենք լուրջ առաջարկով, լուրջ նախընտրական ծրագրերով, առարկայական ֆինանսական ներդրումներով, նաև ոչ ձեռնունայն մտնում ենք նույն քաղաքական պրոցեսի մեջ, ցույց տալու համար, որ մենք եւ դրականորեն եւ վճռականորեն տրամադրված ենք այդ բոլոր փոփոխությունները իրականացնելու։ Տպավորությունը մեկ այլ է, իսկ հիմա երբ լսեցինք մեր նոր ընտիր քաղաքապետին, հույսով եմ, որ ինքը կընտրվի, կարծիքս լիովին փոխվեց, եւ հույսով լավատեսորեն սպասում եմ հոկտեմբերի 2-ի ավարտին։ Ես իրեն շատ սիրում եմ, հարգում եմ որպես մարդ, որպես քաղաքացի, եւ ցանկանում եմ, որ ինքը դառնա իրոք մեր քաղաքապետը։ Դրական եմ, շատ համոզված եմ, որ կանցնի, եւ շատ ուրախ եմ դրա համար։ Բարի երթ մեր նոր քաղաքապետին։ Խոսքը տանք մեր հարգարժան Մամիկոն Ասլանյանին, մեր քաղաքապետի թեկնածու։ Խոսքը Մամիկոն Ասլանյանինն է, հաջորդ հանդիպումը Վանաձորի Աղայան 80 շենքի բակում։ Այստեղ վանաձորցիները Մամիկոն Ասլանյանին պատմեցին իրենց խնդիրների մասին, հույսով, որ դրանք օր առաջ լուծում կստանան, իսկ որպեսի պահանջեն նաև վստահեցրեցին, հոկտեմբերի 2-ին քվեարկելու են 6-րդի օգտին։ Այս թիմը բացառիկներից է, որ քարոզարշավը իրականացրեց երկու կարևոր ուղություններով, բացի նախընտրական ծրագրերը ներկայացնելը, բացահայտեց խնդիրները, որոնցից շատերը լուծում են ստանում առկա հնարավորությունների սահմաններում ու մինչև հնդրությունները, քաղաքի կառավարման ղեկը ստանձնելուց հետո անելու են ավելին, վստահեցրեց Մամիկոն Ասլանյանը։ Լայն թափ եմ ուզում տալ թաղամասերի բակերի բարեկարգմանը, որը մենք սկսելու ենք խաղահրապարակների շինարարությունով, արդեն ես 3 տեղ խոստացել եմ եւ շինարական աշխատանքները սկսվել են, բազում տարոնում շուտով կսկսվի եւ մի հատ խոստացել եմ Ջումլիներ թաղամասում, իսկ դա լինելու է շարունակական պրոցես։ Մամիկոն Ասլանյանին այստեղ նաև շնորհակալություն են հայտնում Բրնցքամարտի դպրոցին աջակցելու համար, բայց միայն Բրնցքամարտի դպրոցով բավարարվել չեն պատրաստվում, սպասում են նոր աշխատանքների, որ Ասլանյանն ու թիմագիցները պատրաստակամ են կատարել։ Եվ ինքը աջակցեց, եւ ցանկացած հարցով, ինչ հարց լինի,
դիմում ենք իրան եւ հարցին լուծում ատրվում։ Դրա համար ուզում եմ, որ դուք էլ իմանաք, որ մեր բնութագրամարտի դալիթին ինքը աջակցում է, որովհետեւ զալը գտնվում է հենց դիմացում, որը նույնպես ծառայում է մեր բնակչությանը եւ ամբողջ քաղաքին։ Իրան որպես մասնագետ գիտեմ, շատ լավ իրավաբան է, շատ լավ մասնագետ է, գիտեմ բարի մարդ է, պետք է որ լավ լինի բոլորիս համար։ Մեծ կարծիքներ ունեմ իր մասին ու հույսով եմ, որ կլինի իր ասած ամեն ինչը։ Շատ մեծ հույսերով եմ, հավատացած եմ, որ ինչ որ պարոն Ասլանյանը ասաց, դա իրոք կիրականանա։ Ես հույսերով եմ, ու սպասումներով սպասում եմ։ Գնահատում ենք նրա ժողովրդական լինելը եւ շատ ընդունում ենք, շատ ուզում ենք բոլոր դիմացեցիների, ես բոլորի անունից եմ ասում, որ անպայման հաջողություն ունենա ինքը ու ընտրվի մեր քաղաքի քաղաքապետ։ Ինքը շատ լավ, կիրթ, գործունյա, շատ մարդասեր անձնավորություն է, համոզված եմ, որ նա իր խոսքի տերն է, ոչ թե միայն բարեր է ասում, այլ իր գործի մարդ է, իր խոսքի տերն է։ Կարծում եմ, եթե ընտրվի քաղաքապետ, նույն իրեն կատարած գործերը կշարունակի, որպես լավ մարդ։ Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ նաև Վանաձորի դիմաց թաղամասի Ավետիսյան փողոցի և Դեմիրճյան 21 հասեի բնակիչների հետ։ Երկու վայրերում էլ Մամիկոն Ասլանյանը սպասված էր նախընտրական ծրագրերից մինչև հարց ու պատասխան ու ակտիվ շփումներ տեխնացուների հետ։ Բնակիչները իրենց բոլոր խնդիրների լուծումը տեսնում են այս թիմում։ Բակերը մարդաշատ են, պարզ պատճառով յուրաքանչյուրն իրեն հուզող խնդրի մասին շտապում է օր առաջ պատմել, հետո իր ձայնը տալ, ապա նաև պահանջել։ Մամիկոն Ասլանյանի համոզմամբ վերջինը հատկապես կարևոր է, բայց մինչ դա հոկտեմբերի 2-ին պետք է համախմբվել, որպեսի բացվի Վանաձորի նոր էջը։ Մինչ այս ամենը Ասլանյանը բնակիչներին տեղեկացրեց, որ Ավետիսյան փողոցին նորոգման հարցը ընդգրկված է կառավարության օրակարգում, սա Ասլանյանի ու Լոռու մարզպետի նախաձեռնությունն է։ Մենք այսօր տեսնում ենք մեր քարոզարշավի ընթացքում, որ ժողովուրդը վստահության կարիք ունի, որ ժողովուրդը ամուր թիկունքի կարիք ունի, որ ժողովուրդը կարիք ունի գործունյա մարդկանց, ովքեր իրենց խոսքի տերն են, ովքեր պատրաստ են հանուր քաղաքի մի կողմ դնեն իրենց այսօրվա աշխատանքը, իրենց բարեկեցությունը և զբաղվեն նաև քաղաքը որպես տուն դարձնելու նվիրական գործընթացին։ Այսօր Վանաձորցին հոկտեմբերի 2-ի ընտրություններում ընտրելու է ոչ թե կուսակցապետ, ինչպես հիմա փորձում են կուսակցականացնել ողջ հասարակությանը, Վանաձորցին հոկտեմբերի 2-ին ընտրելու է քաղաքապետ, որը լինելու է ցանկացած Վանաձորցու քաղաքապետը եւ չի լինելու որևէ կուսակցության նեղ շահը սպասարկողը։ Դա կլինի Վանաձորի վերջը, եթե մենք նման մարտիկ ունենանք, ովքեր որ քաղաքացիներին հոկտեմբերի 2-ից հետո կնայեն կուսակցական պրիզմայով։ Ամեն ինչ շատ լավ, ամեն ինչ լավ դերն է։ Իրոք արժանի քաղաքապետի տեխնացու է։ Պաշտպանում ենք նրա տեխնացությունը եւ շատ ցանկանում ենք, որ մեր քաղաքը ունենա նման բարեկիրթ, բոլորին հասնող, աջակցող, ժողովրդի հոգսերով տարապող քաղաքապետ։ Շատ ուրախ ենք, որ ինքը ընտրվի մեր քաղաքապետ։ Ժողովրդի կողմից սիրված անձնավորություն է քաղաքի համար, գիտենք, որ լավ գործեր կանի։ Մենք մեծ ուրախությամբ, մեծ խանդավառությամբ աշխատում ենք եւ ուրախ ենք իր ընտրվելու համար։ Ընտրվի, գիտենք, որ վստահ ենք, որ իրականից այդ նոր էջը կբացվի, մեր ապագան լավ կլինի։ Միայն լավը կարող եմ ասել, որովհետև ճանաչելով հանդերձ, գիտեմ, որ բավականին ինքը գիտակ մարդ է, որը արդյունավետ կլինի մեր քաղաքի համար։ Շատ լավ կարծիք եմ։ Շատ։ Մեծ հույսեր։ Ինքը դե շատ լավ մարդ է, երևում է, որ ասենք ժողովրդի կողմից, ասեմ, ազենա, մենք ընտրում ենք, վերջ։